Լուսաբացը բացվում է 6 սենյակում, բարի առավոտ, եթե այս պահին գտնում եք Ֆորտունա Լոռու Մարզային Հեռուստաընկերության հետ միասին, մեջտեղը կարծես թե փոխվել է, չէ՞։ Այո, մի քիչ է փոխվել, շատ տարբերություն չկա, բայց այնուամենայնիվ մենք այսօր առավոտը սկսեցինք հենց այսպես։ Բայց ենք ասում բոլոր նրանց, ովքեր առավոտը են սկսել են մեզ հետ, մասնավորապես Բարսենյակի հետ, ասում ենք բարի լույս եւ մաղթում ենք ձեզ բարձր տրամադրություն, իսկ դուք տեսնում եք, որ մեզ մոտ արդեն արևային եղանակ է այսօր սպասվում։ Արդեն կարծես թե արդեն գնում ենք դեպի այսօրվա մեր եթերը, գնում ենք ավելի շատ եղանակի տեսությանը։ Արևոտ եղանակը սպասվում, ամեն ինչ նորմալ։ Սա նշանակում է, որ թութութու տարբերակը, հա, եւ ոչ ոք աչքով չտա։ Այն վիլիսով տղան գնփացնում է իր բուֆերները, արգելի բարեկամներ, բայց այնուամենայնիվ մենք շարունակում ենք մեր եթերը ավելի բարձր կխոսանք, որպեսզի լսելի լինենք։ Եվ ինչից ենք այսօր խոսալու։ Մենք այսօր խոսելու ենք տարաբնույթ հետաքրքիր հրապարակումներից, առհասարակ մամուլից, հանդեսներից ու ամենահայտնի ամսագրերից։ Ամենահայտնի մամուլի տեսակներից մեկն էլ դեղին մամուլն է։ Թաթուլ, ինչ ես կարծում, եթե ասենք մի կողմ դնենք այն ամենը, ինչ գիտես դեղին մամուլի մասին, այդ ո՞ր մամուլն է։ Դեղին մամուլը ինձ թվում է երևի հենց ինքն էլ արդեն գույնը իրենից նշանակում է, որ դեղին է, երևի դեղին գույնի է, եւ դրա համար էլ կոչվում է դեղին մամուլ։ Ինչ ես մտածում, հենց այդպես չի լինի։ Դե այնուամենայնիվ ճշմարտություն կա քո խոսքերի մեջ։ Դեղին մամուլ արտահայտությունն առաջին անգամ արտաբերվեց 1985 թվականին ամերիկացի նկարիչ Ռիչարդ Օդկոլբի Նյու Յորքի The World 30 մի քանի համարներում։ Ծիծաղաշարժ հումորային նկարներ էին առաջարկվել տեղադրվել համարում եւ գրառումներ եղան։ Ամենաշատ գրառումները հավաքեց մի լուսանկար Թաթուլ, որտեղ դեղին շապիկով մի տղա էր։ Եվ սկսեցին քննարկել այդ դեղին շապիկի մասին եւ խոսքը հասավ, ինչպես ասում են, դիվան բաշուն։ Այո, դիվան բաշուն հասավ եւ այդ փաստից ոգևորված հարգելի հեռուստատեսողներ, շատ մամուլներ արդեն սկսեցին տեղադրել զվարճալի նկարներ, որտեղ հիմնականում հայց այդ դեղին գույնով, այսպես դեմքը դեղին գույնի երեխաներ եւ սկսեց մեծ ծավալ ունենալ, եւ 1896 թվականին Նյու Յորք պրեսը խմբագիրը քննադատական մի հոդված է գրում դեղին մամուլի այսպես վերաբերել եւ ասում է, որ դա հենց չէ դիվան բաշին։ Այո, հենց նա է այդ անվանումը կպցրել նրանց վրա, դեղին մամուլ, որովհետեւ ասում էր, դա մի ձև է, որի միջոցով նրանք փորձում էին էլ ավելի շատ մարդիկ այսպես ընթերցողներ գրավել, որն էլ հենց այդպես էլ մնաց, այդ մարդը չէր պատկերացնում, որ իր շան գրած այդ դեղին մամուլը կմնա, բայց այնուամենայնիվ մնաց այդպես դեղին մամուլ։ Ահա, այսպիսով 1985-ից 1896, սա դեղին մամուլի զարգացման ճիշտ ժամանակաշրջանն է։ Հիմա ասում եմ, մենք էլ պակաս դեղին մամուլի կենտրոնում չենք։ Դեղին մամուլ չգիտեմ, բայց սիրելի հեռուստադիտողներ, իսկ դուք մնացեք մեզ հետ, քանի որ մենք շարժվում ենք դեպի շատ ոչ հեռու, պարզապես Մարզպետանի հետ, մենք ընդհանրեն ունենք մեկ երկի տևողության ժամանակ, որպեսզի կարողանանք վազել եւ գտնվել մեկ տարավարում, որովհետեւ մեր Ֆորտունա Լոռու Մարզայինը գիտենք, որ հենց Մարզպետանի այսպես յետևի փողոցում է։ Իսկ նրանք, ովքեր մեզ դիտում են YouTube-ով կամ օնլայն հարթակում եւ այնքան էլ չեն պատկերացնում, թե մենք այս պահին որտեղ ենք գտնվում, Fortuna Make TV, www.fortunatv.am այս հարթակներից հետևող մեր հեռուստադիտողների համար նշենք, որ մենք գտնվում ենք Մարս կենտրոն Վանաձորի հրապարակում, Հայքի հրապարակում։ Հենց այստեղից էլ արագ-արագ հասնում ենք տաղավար, իսկ բացենյակը շառնակում է։ Մնացեք մեզ հետ, բարի։ Այո։ Բարի։ Բարի լույս։ Բարև գագոցածա։ Մենք հասել ենք տաղավար, հարգելի հեռուստատեսողներ, ու արդեն տաղավարից ենք ասում բարի լույս, բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան բաց սենյակին։ Կասեմ, յուրաքանչյուր անգամ առավոտը սկսելու տարբերակը, մոտեցումը կարող է օրվա հետաքրքիր սկիզբը լինել, եւ դա նշանակում է, որ օրվա լավագույն սկիզբը որտեղ է բնականաբար։ Ոչ հրապարակում, իհարկե ամեն օր չես կարող հենց հրապարակից սկսել, բայց բաց սենյակում է։ Բաց սենյակում է։ Այո։ Ահա ոչ մտքովս չեր անցկացել, այ Ինչևից է մենք կարելի ասել, որ այդքան էլ չվազեցինք, բայց այնուամենայնիվ շատ հաճելի էր այսպես քայլելով գալ հասնել այստեղ եւ իհարկե նորից լինել բացինակի այսպես ներսում եւ ասել բարի լույս, պարզվում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր են նոր միացան մեզ, իսկ մենք հիշեցնենք, որ մեզ կարող եք դիտել նաեւ օնլայն տարբերակով www.fortunatv.am-ով եւ YouTube-ի մեջ YouTube Fortuna Make TV-ի մենք ողջունում ենք բոլորիդ։ Իրոք ասում ենք բարի լույս եւ շարունակում ենք մեր այսօրվա թեման, որը հիմնականում այսպես կապված է ամսագրերի հետ, իսկ դրանք տարբեր են, տարբեր այսպես բնույթի, այնտեղ կարող են լինել դետեկտիվ, գեղեցկության, նորաձևության, խոհանոցային, չէ՞, ամեն ինչի մասին։ Բայց խոսել ենք ամենահայտնի ամսագրերից, եւ հիմա դրանցից մեկի մասին, որպես նախաբան կտա Թաթուլ Ոստանչյանը։
Եվ այսպես նորաձևության մեջ հարգելի բարեկամներ, ինձ թվում է այն մարդիկ, ովքեր հետևում են նորաձևությանը, անպայման կիմանան ELE միջազգային ամսագրի անվան մասին, որի կենտրոնացված նորաձևությունը հիմնականում գեղեցկությունն էր, և ժամանակին այս եղել է աշխարհի ամենաշատ ընթերցվող ամսագրերից մեկ, ովքեր էին նրա հիմնադիրները՝ Պիեր Լազարևը և կինը Էլեն Գորները, և ես թվում է հենց նրա անվանվել մնացել է այդ ամսագրի անունը 1945 թվականում Ֆրանսիայում էին ստեղծվել, և իհարկե հետո հետագայում ավելի շատ է տարածվել աշխարհով մեկը, բայց Էլեն ստեղծվել է 1945 թվականում Ֆրանսիայում, և 1960-ական թվականներին ուներ մոտավորապես 800 000 ընթերցող։ Պատկերացնում ես 800 000 ընթերցողը, դա արդեն միայն Ֆրանսիայում, դա իրոք մեծ թիվ էր։ Ամսագրի կարգախոսն էր, եթե նա կարդում է, ապա կարդում է Էլը։ Իհարկե ես կարող եմ նույնը ֆրանսերենով ասեմ, բայց իհարկե սխալ եմ ասում, բայց այնուամենայնիվ փորձում եմ հայելել իմ ֆրանսերենով։ Եվ հետագայում Էլեն ստեղծվեց նաև ԱՄՆ-ում, իսկ 1978 թվականին ստեղծվեց ամսագրի ճապոնական տարբերակը, նույն ճապոնական, պատկերացնում ես։ Այո, 2007 թվականից էլ Էլեն դարձավ նաև առցանց կայք և ընթերցողները… Առցանց ասեցիր, մտածեցի, ուզում ես ասես Արցախ։ Արցախ կայք։ Արցախին է, այո։ Ժան Դոմինիկ Բոբինով հայտնի դարձավ կաթվածից հետո, նա սկսեց գիր գրել և նաև նախաձեռնողը հանդիսացավ ամսագրի կայք էջի ստեղծման, այստեղ սկսեց ամսագիրն արդեն հասանելի դառնալ նաև ինտերնետային համացանցային տարբերակով և հենց կայքերի միջոցով։ Աշխարհի ամենամեծ նորաձևության ամսագիրն են 43 միջազգային խմբագրումներով ավելի քան 60 երկրներում, այն ունի 69 միլիոն ընթերցող, այսօր արդեն նրանց թիվը հասել է 69 միլիոնին։ Ամսագիրն ունի 33 կայք, որն ունի շուրջ 25 միլիոն այցելու և 370 միլիոն ընթերցում ամեն ամսվա ավարտին։ Էլեն ընթերցողների ճնշող մեծամասնության 82%-ով 18-ից 49 տարեկան կանայք են, իսկ ընթերցողները բավարար երիտասարդներ են նաև, ովքեր փորձում են բացահայտել կանանց, հատկապես 18-ից 47 տարեկան կանանց։ Առաջին միջազգային խմբագրումը եղավ 1969 թվականին, բարեկամներ, հենց Ճապոնիա։ Թաթուլը զարմացավ, որ ճապոներեն էլ է թարգմանվել ամսագիրը, բայց թարգմանվել է փաստորեն Թաթուլ։ Իսկ 1985 թվականին Ամերիկա Միացյալ Նահանգներում և Միացյալ Թագավորությունում հաջորդ տարի Էլեն հասավ նաև Իսպանիա, ևս 1 տարի անց 1987-ին այն սկսեց հրապարակվել Հոնկոնգում և Իտալիայում։ 1988-ին էլ հրապարակվեց միանգամից 6 երկրներում, թե որոնք են այդ 6 երկրները, խնդրեմ։ Այո, դրանք էին Գերմանիան, Բրազիլիան, Չինաստանը, Շվեդիան, Հունաստանը և Պորտուգալիան։ Հաջորդ տարի առաջին անգամ հրատարակվեց նաև Կերբերգում և Նիդերլանդներում, իսկ 1990 թվականին ստեղծվեց Ավստրալիայի և Թայվանի համար, իսկ 1996 թվականին նաև հասավ Ռուսաստանից, թվում է 96 թվականին, որ հասավ Ռուսաստան, մեր այնտեղի արտագնար աշխատող մարդիկ, ծանոթները նաև ունեցած կլինեն այս ամսագրերից, այնպես որ կարող եք նայել ձեր այսպես պահոցներում, այնպես չամադանների մեջ, այսպես դրված կլինեն, կարող է հենց Էլ է ամսագրի ինչ-որ մի համար, այո։ Առհասարակ ընթերցողներին գրավելու համար ընտրում են լավագույն հետաքրքիր գայթակղիչ տարբերակները և հայտնվում են այս շապիկներին բոլոր այն հայտնի դեմքերը, ովքեր հենց առանձնանում են իրենց գեղեցկությամբ, նրբաճաշակությամբ, ինչու՞ չէ նաև ինտելեկտով, մի խոսքով յուրօրինակությամբ։ Ասենք օրինակ դրանցից մեկին կարող ենք առանձնացնել, օրինակ Մերլին Մոնրոյին, և Մերլինը միակը չէր, ով հայտնվեց շապիկներին, թե ովքեր են հայտնվել աշխարհի ամենա շատ պահանջարկ ունեցող ամսագրերի շապիկներին, մենք իմանանք վարսահարդարումից անմիջապես հետո, իսկ դուք մնացեք մեզ հետ, որովհետև հետաքրքիր է։ Հարցերում ապրես Թաթուլ։ Նորից բացենյակի տաղավարում ենք ու ասում ենք բայլույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք մեր գործընկերու ասացը այսպես չենք կարող պարզապես թողնել հենց այնպես օդի մեջ, և կշարունակենք այն թեման, որը առաջարկեցինքը, որովհետև ուրիշ ճարել չունենք, և այսպես ինչից ենք խոսելու ենք այն հայտնի դեմքերի մասին, ովքեր զարդարում են հենց հայտնի նորից ամսագրերի առաջին էջերը։
Ամսագրերի շապիկներին հայտնվող կանայք որքանով էլ որ բարձր են գնահատում եւ ինքնատիպությամբ են արժեվորում նաեւ հենց այն որ կոնկրետ իրենք են այս կամ այն շապիկի այս կամ այն ամսագրի շապիկի դեմքին միևնույնն է երբեմն հարցազրույցների ժամանակ նրանք չեն էլ թաքցնում իրենց ծրտնեղությունը որ ինչն է պատճառը այնուամենայնիվ որ մարդիկ ընթերցողները կամ ուղակի հասարակությունը չին կալում նաեւ նրանց ինտելեկտուալ աշխարհը ինտելեկտը եւ ինտելեկտուալ մոտեցումները կյանքի նկատմամբ եւ անընդհատ խոսում են նրանց արտաքինի մասին, մոռանալով, որ նրանք ունեն հատուկ ներքին գրավիչ ուժ։ Ինչի մասին ենք մենք խոսելու, իսկ ավելի ճիշտ ու մասին ենք մենք խոսելու, նրանց ցանկը բավականին հետաքրքիր է եւ որ ամենակարևորն է նաեւ պարզվում է ամենապահանջված ամսագրերի հաջողությունների մասին է վկայում։ Եվ առաջինը Մերլին Մոնրոն։ Շատ քչերը գիտեն, որ ոչ բնական այս շիկահերը ոչ բնական բարեկամներն այսկապես նրա մազերը ներկված են եւ նա երբեք էլ շիկահեր բնական շիկահեր չի եղել։ Ասել է որ հայտնի իր գեղեցիկ շեք վարսերով, բայց միևնույնն է բոլորը նրան ճանաչում են որպես արհեստական բնական շիկահեր, բայց այնուամենայնիվ նա իսկապես արհեստական շիկահեր է եւ կարողացել է հենց այդ արհեստական վարսերով անգամ ցնցել ամսագրի բոլոր ընթերցողներին նրանց հետաքրքրությունը նաեւ։ Մոդելային գործակալությունում նրան խորհուրդ տվեցին մի քանի երանգ բաց ներկել մազերը, քանի որ նրան այդպես ավելի կսազար եւ կհեշտացներ հոլիվուդյան աշխատանքը։ Մերլինն իր ողջեությամբ ֆեմինիստ էր եւ ոչ մի կերպ չէր ցանկանում հեռանալ իր բնական տեսքից։ Եվ ինչ պատահեց Մերինի հետ, նա հենց այդ նույն տեսքով էլ երկար տարիներ հայտնվեց աշխարհի ամենահայտնի ամսագրերի շապիկներին։ Այո, ոչ պակաս այսպես հայտնի եւ ոչ պակաս հայտնի այսպես ամսագրերից, մեզ յուրաքանչյուրս անկախ ֆիլմերից այսպես կարող ենք հանդիպել մի անվան Օդրի Հեբերթի անունը, որը հիմնականում այսպես շատ կանանց համար ստիմուլ է, այսպես երևույթ է, որ պետք է հենց հետեւը նրա հակուկապին այսպես կեցվածքին, որովհետեւ շատ թելադրող այսպես բնավորություն նրա կեցվածքի հիմնականում հարգելի բարեկամներ մենք կարող ենք տեսնել ֆիլմերից, իհարկե, բայց նրա այսպես արտաքին տեսքը եւ նրա այսպես մոդելը որած զգեստները մենք նաև տեսնում ենք շապիկներին, իհարկե իր մասնակցությամբ երբեմն եւ դրանց թվին է նաև պատկանում Մոնիկա Բելուչին, հարգելի բարեկամներ, Մոնիկա Բելուչին աշխարհի ամենացանկալի կանանցից է, իհարկե դա ոչ մոք չի կարող այսպես ուրիշ բան ասել, Մոնիկա Բելուչին 47 տարեկան է, բայց այնուամենայնիվ դժվար արդեն ուզում է թե մինչեւ հիմա էլ գժվում են նրա համար, կարելի ասել, իսկ նա մի անգամ ասել է, որ կանայք սիրարվում են տղամարդկանց նրանց ուժի համար, բայց սիրում են նրանց թուլությունները։ Բելուչին իր ամուսնու հետ ապրում է ժամանակ առ ժամանակ առանձին, մեկը իր Լոնդոնի բնակարանում, մեկը Ֆրանսիայի բնակարանում, եւ նա ասում է, որ այդ հեռավորությունները ել ավելի են ամրապնդում նրանց ամուսնական կապը։ Իսկ քանի որ լավ, հարգելի բարեկամներ, շարունակենք, չբորբոքվենք։ Ես կշարունակեմ այսպես։ Այո։ Քեթրին Զետա-Ջոնսը ոչ պակաս գայթակղիչ կանանց շարքում էր գտնվում եւ ամենապահանջված շապիկներին հայտնվելով նա կարողացավ ընթերցողներ հավաքել շատ ու շատ ամսագրերն են դարձնել նաեւ հայտնի։ Ուեսի փոքրիկ քաղաքի փոքրիկ աղջկանից նա իր հմայքով վերածվեց ուղակի գայթակղիչ կնոջ, տաղանդավոր պարուհու, մոդելի, երգչուհու ու դերասանուհու։ Շնորհներն ու բեմը սկսեցին նրան գնահատել էկրանը, գնահատել ամսագրերը եւ կերպարանափոխվելու նրա կարողությունը հասցնում էր ամենաթեժ պահանջարկ ունեցող ամսագրերի վաճառքին։ Եվ նրանց շարքում, հոլիվուդյան գեղեցկուհիների շարքում ոչ պակաս պահանջված էր նաեւ ամսագրերի շապիկների համար Անջելինա Ջոլին։ Անջելինա Ջոլին էլ այդ ամենի համար մասնավորապես ամսագրերում պահանջարկ ուներ, մասնավորապես այն պարագաներում, երբ շրթներկի կամ շուրթերի հետ մասնավորեցնող որևէ գովազդ էր անհրաժեշտ։ Հենց նա այսպես մուտք գործեց, կարծես թե շոու բիզնես, բայց ամսագրերի տեսանկյունից ելնելով։ Եվ Անջելինա Ջոլինի շուրթերի համար շնորհակալ պետք է լիներ հորը, իսկ աչքերի եւ դեմքի համար մորը։ Բաֆետով այն արտակնապես հենց վերը նշվածով նման էր հայրիկին եւ իր մայրիկին։ Նա այն կանացից ով ցանկացած գնով ցանկանում է լինել ուշադրության կենտրոնում եւ պարտադիր չէ որպեսզի նրան նրանով հիանան, կարելի է նաեւ վրթովել նրա արարքներից, նրա համար կարեւոր չէ սիրում են արդյոք թե ոչ, դա պատճառը որ անկանխատեսելի կարող է հայտնվել ցանկացած ամսագրի էջին։ Այո,
Ցավոք սրտի Անջելինա Ջոլին վերջին շրջաններում հարգելի բարեկամներ, գիտենք, որ հիվանդություն ունի եւ բուժվում է, բայց ցանկանանք, որպեսզի նա շուտ ապակինվի եւ նորից իր ամուսնու հետ մեզ կարողանան պարգևել գեղեցիկ ֆիլմեր, որոնք մենք իրականացնենք։ Նրանք դե հայտնի են նաեւ իրենց երեխաներ շատ ունենալով։ Չէ, վրացեցի մեզ կարողանան պարգևել երեխաներ։ Այո, դե իհարկե, նաեւ մեզ պարգևեն թող երեխաներ պարգևեն, իսկ նրանց պարգևած երեխաները հենց աղքատության մեջ գտնվող երեխաներն են Աֆրիկայից, մի խոսքով տարբեր երկրներից, մենք բոլորս էլ գիտենք, բայց այնուամենայնիվ չենք այսպես գնում դեպի ցավոտ թեմաներ, այլ գնում ենք ավելի լուսավոր թեմաներ։ Ես կարծում եմ դուք բոլորդ կզարմանաք, եթե Անի Անդրեասյանը ծրագրի այս հատվածում ամենահայտնի ամսագրերից արդեն դեպի նոր աձևություն, դեպի գեղեցկություն եւ շեշտը դնելով նաեւ կանացիության վրա չխոսի։ Եթե չխոսի, Անին հաստատ կհիվանդանա։ Անի, այնպես դու հիմա եթերում ես, կարող ես չհիվանդանալ, խնդրեմ։ Դժվար թե գտնվի ինչ-որ մեկ, ով թեկուզ փոքր-ինչ տեղյակ է նորաձևությունից եւ չի լսել ոչ անվանումը, ոչ անգլերենից թարգմանաբար նշանակում է հենց նորաձևություն։ Ներկայումս օգտագործում են այնպիսի նորաձև արտահայտություններ, ինչպիսիք են to be on the watch, լինել նորաձև, to come into watch, մտնել նորաձևություն, or on the watch, նորաձևության վերջին ճիճը։ Ամսագրի անվանումն էլ ընտրվել է հենց նրա ուղղվածությանը համապատասխան, ըստ նրան նպատակի տրամադրել նորություններ նորաձևության մասին։ Ոչ ամսագիրը ներկայումս համարվում է աշխարհում ամենաազդեցիկ ամսագիրը, այսպես կոչված նորաձևության աստվածաշունչը, այն հասանելի է ավելի քան 19 երկրներում։ Առաջին Անդրանիկ ամսագիրը թողարկվել է 1892 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Թողարկումից հետո էլ արդեն իսկ ամսագրի էջերը սկսել են կտրուկ աճել եւ շեշտը դրվել է կանացի նորաձևության վրա, ըստ այդմ էլ աճել է նաեւ ամսագրի արժեքը։ Ոչ ամսագիրը առաջինն էր նորաձևության աշխարհում, ով 1932 թվականին առաջին անգամ շապիկի վրա օգտագործեց գունավոր լուսանկար, քանի որ այդ ժամանակներից իսկ սկսած ոչն արդեն իսկ համագործակցում էր աշխարհի լավագույն ազդեցիկ լուսանկարիչների հետ։ Հրատարակության կողմից թողարկվել է նաև տղամարդկանց համար նախատեսված մենց ոչ ամսագիրը։ 1960-ական թվականներին Դիաննա Վրիլենի ղեկավարության ներքո ամերիկյան ոչ ամսագիրը դարձել է նոր դարաշրջանի խորհրդանիշ, ստեղծագործ անկաշկանդ սեքսուալ։ Եվս մի կարևոր փուլ ամսագրի պատմության մեջ տեղի ունեցավ 1988 թվականին, երբ ամերիկյան ամսագրի գլխավոր խմբագիր դարձավ Էն Վինտուրը։ Նրա տաղանդն ու նվիրվածությունը աշխատանքին արտացոլվեց Սատանան կրում է Պրադա ֆիլմում։ Ոժը համարվում է թիվ 1 ամսագիրը նորաձևության աշխարհում, ու ոչ միայն արտացոլում է նորաձևության միտումները, այլ նաև ձևավորում այդ միտումները, եւ մինչ այսօր ոժ ամսագրի գլխավոր խմբագիրն է հանդեսանում Էն Վինտուրը։ Ոչ ամսագիրը ոչ միայն հաթելադրում է նորաձևության միտումներ, այլ նաև հանդես է գալիս համարձակ որոշումներով։ 2012 թվականին ամսագրի խմբագրությունը հայտարարեց, որ իրենք այլևս չեն աշխատելու չափից դուրս նիհար մոդելների հետ, քանի որ նրանց նիհարությունը չի համապատասխանում գեղեցկության չափանիշներին։ Մեր խմբագրությունը համոզված է, որ գեղեցկությունն ու առողջությունը անբաժանելի ամբողջական մաս են կազմում, և մենք այլևս չենք աշխատելու այն մոդելների հետ, ովքեր տարապում են չափից դուրս անբնական նիհարությամբ, և նրանց կազմվածքը չի համապատասխանում առողջ գեղեցկության չափանիշներին։ Ըստ ոժի 6 կետից բաղկացած նախագծի նրանք չեն աշխատելու նաև 16 տարեկանից փոքր տարիք ունեցող մոդելների հետ։ Ավելի մեծ եւ ավելի փորձառու մոդելներին պետք է առաջարկվի, որպեսզի նրանք իրենց հովանու ներքո առնեն երիտասարդ աղջիկներին, ինչպես նաև խմբագրությունը պետք է խնդրի դիզայներներին, որպեսզի նրանք ցուցադրությունների համար ավելի մեծ չափերի հագուստներ կարեն։ Կոսմոպոլիտեն հաջողության գրավական։ Կոսմոպոլիտենը միջազգային ամսագիր է կանանց համար, այստեղ տպագրվում են հոդվածներ ընտանիքի հարաբերությունների, առողջության, կարիերայի ինքնահաստատման, նորաձևության եւ գեղեցկության մասին։ Առաջին Կոսմոպոլիտենը հրատարակվել է 1886 թվականին։ Այսօր Կոսմոպոլիտենը ունի խմբագրություններ աշխարհի ավելի քան 60 երկրներում, ինչպես նաեւ այն թարգմանվել է ավելի քան 30 լեզուներով եւ համարվում է ամենավաճառվող ամսագիրը ամբողջ աշխարհում։ Կոսմոպոլիտենի ընթերցողը ուրախ, համարձակ, նորաձև հետաքրքրասեր կին է։ Նա 18-ից 35 տարեկան է, հասուն եւ խելացի։ 1997 թվականին թողարկվել է ամենահաստ Կոսմոպոլիտենը 850 էջից բաղկացած։
Էլը նույնպես միջազգային ամսագիր է նորաձևության, գեղեցկության և առողջության մասին։ Էլը երիտասարդ 35-ամյա կին է, ով ակտիվ կյանքով է ապրում և հետևում է նորաձևությանը։ Նա կարող է համադրել թանկ իրերը հասարակ դետալներով, նա սիրում է լինել խնամված, բայց չի չարաշահում շպարը, ինչպես նաև նա համարձակ է և ասելիք ունի։ Էլ ամսագրի հիմնական խորհուրդը սեփական եսի պահպանելն է։ Եղեք նորաձև, խնամված և հետևել նորաձևության տարբեր միտումներին, բայց մի կորցրեք սեփական եսը։ Կհանդիպենք։Սիրելի հեռուստադիտողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր ինձ նոր միացան։ Մեզ իսկ մեր գործընկերուհին արդեն տաղավարում է և նրան ասում ենք սիրով իհարկե բարի լույս։ Բարի լույս։ Գառնանային կանաչ։ Ամառային պետք է ասեր, արդեն ամառային գնացել։ Դե գառնանային, ամառային նույն էլ Հայաստանում զգացիր գարունը, որն էր ամառը, որն էր։ Հա։ Ես դու մենք միայն օրացույց չենք։ Միայն օրացույց, որովհետև օրերը առաջ են գնում։ Ինչից ենք խոսելու, գարանի, ինչ ամսագիր ես առանձնացրել։ Ես առանձնացրել եմ Գարուն ամսագիրը, հայկական մեր շատ սիրելի Գարուն ամսագիրը, որը շատ բարեփոխական միտումներ է ունեցել ժամանակին, սովետական այդ շրջանում։ Իսկ սկզբանե 1967 թվականի մարտը եղավ նրանց համար, Գարուն ամսագրի համար բեկումնային, որովհետև ստեղծվեց այն, ծնվեց հենց մարտին։ Այո, 1967 թվականի մարտին Գառնանը, Գառնան սկզբին լույս տեսավ Գարուն ամսագիրը, որը հանդիսանում էր քրական, գեղարվեստական և հասարակական, քաղաքական ուղղվածություն ունեցող ամսագիր, այո, և նրա հիմնական, այսպես ասած, չամիչու նրա մեջ ինչ ու ներկայանում, որ նա երիտասարդական ամսագիր էր։ Եվ հենց այն տարիներին մենք գիտենք սովետական այն բեկումնային տարիներին, որ երկրում արվեստագետը չգիտեր ինչ աներ, որովհետև շատ խիստ քրական քննադատության էր արժանանում ամեն խոսքի, ամեն բառի համար։ Չէր հասնում իր նպատակին, իհարկե։ Այո, և այլ ճանապարհներով խոսքի տարբեր ճկունության միջոցով էր կարող հանում գոնե ինչ-որ մի բանի հասնի, հանդիսատեսին հասցնի իր միտքը, հենց այդ ժամանակաշրջանում էլ շատ հակասական, հաստատական, հարցումային ինչ-որ միտումներով ամփոփված ամսագիրը Գարունը դուրս եկավ, և երիտասարդների իսկական պրոբլեմներն էր, ոչ թե հնարովի, այլ իրական պրոբլեմներն էր քննարկում այն, և հատկապես Բրեժնևյան և Խրուշչովյան այդ բարեփոխումների, այսպես ասած, շրջանում, հենց այդ շրջանում էր, որ այս ամսագիրը իր նոր թափը վերցրեց, և հիմնականում շուրջ 15,000 տպականակով էր այն հանդես գալիս, սակայն հետագայում նրա քանակը շատ աճեց և հասավ 100,000-ի մոտավորապես։ Հիմա մեր մայրիկները, հայրիկները, հա, ավելի ավակ սերունդը, ավելի հիացմունքով, ջերմությամբ է հիշում, և եթե հայկական ամսագրի մասին խոսք է գնում առհասարակ ամսագրերի, մեր Գարունն են, հա, այսպեսի մեկնաբանության, հա, այսպեսի տակրկիր պատմություն։ Իրականում մենք էլ ունենք տանը Գարուն ամսագիր։ Պետք է բերած լինեի քեզ հետ։ Ահա, պետք է բերած լինեի։ Բայց մի քանի Գարուն մեկտեղում ինքի շատ ճնշող է։ Այո։ Կոնե մի քիչ էլ ծմեր լիներ։ Չէ, պետք չէ ծմեր, քանի պետք չէ։ Գարունը Գառնանայինով։ Այո։ Այո։ Շատ գեղեցիկ թեմա։ Շատ հետաքրքիր է, որ ոչ միայն Հայաստանում տեղի ունեցող իրադարձությունները կամ քրական, քաղաքական ինչ-որ հարցերի են քննարկվում Գարուն ամսագրում, այլ նաև անդրադարձ էր կատարվում համաշխարհային քաղաքականությանը և Սփյուռքի քաղաքականությանը, այդպիսով նաև տեղյակ պահելով հայ ընթերցողին, թե ինչ է կատարվում համաշխարհային քաղաքականության մեջ։ Իհարկե, հենց այդ Գարուն ամսագրի այդ պրպտումների ընթացքում էր, որ մեր հայ ընթերցողը ծանոթացավ նաև ինչու չէ համաշխարհային և Սփյուռքի մեր քաղաքականության։ Այո, չմոռանանք, որ այդ ժամանակվա այսպես խորհրդայնացված Հայաստանը նաև դեռ չէր անցել այն երկաթի այսպես վարագույրից այն կողմ, և դա նաև իհարկե ինչ չափով կարելի ասել նաև սկանդալային, որովհետև ոչ բոլորն են կարող։ Իհարկե, նա մանավանդ, որ ամեն ամիս տարբեր ակնարկներ, տարբեր
հրապարակումներ էին գրվում զետեղում ամսագրում, կանոն ամսագրում, որոնք շատ բեկումնային էին և շատ պայթուցիկ էին։ Եվ ընթերցողի մտքում իսկապես կարող էին գարնանային բեկում մտցնել։ Իհարկե, գուցե հենց դրանում է այո ֆենոմենը կարոն ամսագրում։ Շնորհակալություն, և ոչ պակաս կարևոր է, որ գրասեղանին դրված լիներ գարուն ամսագիր, նաև նաև կյանքին, նաև գարնանային դրամատրությամբ, այսինքն մշտապես ծաղկող, զարգացող և նորովին մոտեցվող դրամատրությամբ։ Շնորհակալություն ասում են Գաննեին, իսկ դուք մնում եք մեզ հետ, երաժշտական կատարումն էլ հնչում է բոլոր նրանց, ովքեր երբևէ բացել են գարուն ամսագրի հայկական էջերը։ Աշխարի բոլոր գործարար մարդիկ լավ գիտեն Forbes ամսագրի կարևորության, առավելության, հայտնիության մասին, թե որ ամսագրերն են հայտնի, մենք շարունակում ենք խոսել, իսկ այս պահին ճիշտ կետում պահում ենք հենց Forbes ամսագիրը, ամսագրի շտաբ բնակարանը տեղակայված է 5-րդ պողոտայում Նյու Յորքի կենտրոն, թաթուլ որ գնաս Նյու Յորք, մտնես 5-րդ ծաղկի խանութի մոտ, այո, ծաղկի խանութի, ինչքան գիտեմ այնտեղ մեր ծանոթներից մեկը շաուրմանոց ունի այնտեղ դրած և կարող է աշխատացնել, և եթե դուք չգտնեք, պարզապես մոտեցեք ծաղկավաճառ, այո, ինչ է Աշոտին, նա կարողանա ասել, եղավ, բայց այնտեղ նա մայք են ասում, մայք, իսկ ուսը Սթիվ են ասում, չեմ կարող ասել։ Նավ, 2011 թվականից գլխավոր խմբագիրն է Սթիվ Ֆորբսը, ահա թե ինչպես է ստացվում, որ ամսագիրը կոչվում է Ֆորբս։ Ամսագիրն ընթերցողների ուշադրությանը հրավիրում հաջողակ նախագծեր, ֆինանսական, ապրանքների պատմություն, նախագծերի ձախողումներ, դրանց վերագտնում, հաջողություններ, ճանապարհ, որն անպայման ունի իր պատճառները, հետևանքները և որ ամենակարևորն է գործարարության բոլոր հիմունքները։ Ամսագիրը համարվում է աշխարհի գործարար ամսագրերի ամենաառաջին հորիզոնականը, մշտապես և գրեթե բոլոր ժամանակաշրջանում իր ստեղծման նորից ի վեր։ Այն ունի բիզնեսի աշխարհում ճանաչում, խիզախորեն հետազոտություններ կատարելու և իրադարձությունները օբյեկտիվ գնահատելու հատականներ տալու համար։ Հաշվում է գործարարների բոլոր ֆինանսական միջոցները, փորձում է դրան գրի առնել և հասցնել իր ընթերցողներին։ Դրանցից ամենահայտնին է դառնում միլիարդատերերի ցանկը, որն ամեն տարի թարմացվում է և աշխարհին ներկայանում է այս կամ այն միլիարդատիրոջ կարողությունը, թե որքան փողեր ունի նա և որքան արժեքներ է ներկայացնում հենց նրա այդ համակարգը։ Ամերիկա Միացյալ Նահանգներում լսարանին ընդգրկման ծավալով ամսագիրը երկրորդ գործարար ամսագիրն է 970 000-ից ավելի տպաքանակ ապահովելով։ Այո, բայց այնուամենայնիվ ոչ միայն դրանցով է համանապակվում, այլ պարունակում է մոտավորապես ամեն համար պարունակում է մոտավորապես 160 վերլուծական հոդվածներ և ընկերությունների, նրանց հիմնադիրների, ղեկավարների մասին, իհարկե, և Forbes-ի ընդհանուր լսարանը և նրա միջազգային անգլերեզու հրատարակչությունը մոտավորապես աշխարհում կազմում է մոտ 5 միլիոն մարդ, բացի դրանից կան նաև տեղական լեզուներով ամսագրեր, օրինակ դրանցից են Ռուսաստանում, Ճապոնիայում, Բրազիլիայում, Վրաստանում, Լեհաստանում, Ղազախստանում, Էստոնիայում, Կորեայում, Չինաստանում և Ուկրաինայում։ Պատկերացնում եք այդքան երկրներում նաև կա թարգմանությամբ այսպես նրանց լեզվով և պատկերացեք այդ 5 միլիոնին գումարվում են վերանշված այս պետությունները, որոնց մեջ նաև պետք է գումարվի և ինձ թվում է մոտավորապես, եթե ամեն մի երկրում գցենք 1 միլիոնի չափով, ապա 10 միլիոնը արդեն անցնում է։ 1918 թվականին առաջին անգամ Forbes-ը փորձել է գնահատել առաջատար այսպես գործարար մարդկանց կարողությունները, հենց ինդիվիդուալ մարդկանց, և առաջին շարքում է գտնվել այն ժամանակներում Ջոն Ռոքֆելերը, այն ժամանակում նրա կարողությունը ահռելի էր, իհարկե ասում եմ հիմա էլ է ահռելի, Հայաստանի բյուջեն մի քանի անգամ է գերազանցում 1,2 միլիոն դոլար կարողությամբ, պատկերացնում եք, արի նշեք նաև, որ երբեմն այո, ահա, հայկական ծագումով գործարարներ եւս հայտնվում են Forbes-ի էջերում եւ հերցնում նրանց կարողությունների մասին։ Ամսագրի ռուսական հրատարակչությունից միջև ուկրաինական եւ աշխարհի ճանաչում մենք խոսենք ծրագրի հաջորդ հատվածում, հիմա երաժշտություն։ Բարեկամներ, ասում ենք բայլուս բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացանում են, իսկ մենք շարունակում ենք այս աշխարհի ամենա, այսպես կարելի ասել նաև սկանդալային, որովհետև կան հետաքրքիր առեղծված այն այսպես երևույթներ, ինձ թվում է վերանշվածում ես արդեն կներկայացնեմ, թե ինչ հետաքրքիր փաստեր կան, նորից խոսելու ենք Forbes-ի մասին, հարգելի բարեկամներ, իսկ ես մասնավորապես խոսելու եմ հենց Ռուսաստանում, թե ինչ ներդրում ունեցա, որ թվականից և այսպես Ռուսաստանը դարձավ աշխարհի 5-րդ երկիրը, որտեղ Forbes-ը սկսեց հրատարակել իր ամսագրեր, ամսագրի ռուսական համար
համար լույս տեսավ 2004 թվականի ապրիլին ամսագրի հրատարակիչը դարձավ Axel Springer Rush, այսպես ապրանքանիշի սեփականատերը, նոյեմբերի 9-ին 2009 թվականին ռուսական Forbes ամսագրի կայքում։ Իսկ 2004 թվականի ամսագրի գլխավոր խմբագիր նշանակվեց Paul Khelbinskov-ը, նույն թվականին մայիսին ռուսական Forbes-ը հրապարակեց Ռուսաստանի անհայտնի 100 այսպես մարդկանց, իսկ այո, ցնցեց եւ հետո ցնցեցին նաեւ հարգելի բարեկամները այդ մարդուն, որովհետեւ Khelbinskov-ը սպանվեց 2004 թվականին հուլիսի 9-ին Մոսկվայում Forbes-ի խմբագրությունից ոչ-որ դանշանակում էր, երևի ինչ որ մեկին էր այնտեղ հրատարակել, ում պետք չէ։ Ոնգումարները պետք չէր այդքան այդ թվերով ներկայացնել։ Դե այնուամենայնիվ դա ռիսկային էր համարվում հատկապես այն ժամանակվա Ռուսաստանում, որը հիմա շատ է տարբերվում, եւ իհարկե դեպքը տեղի չէր ունենա, եթե ինչպես ասում են 2004 թվականի օգոստոսի 30-ին մինչև 2011 թվականի մարտը գլխավոր խմբագիրը Մաքսիմ Կաշուլինսկին էր, 2011 թվականի մայիսի 16-ից Ելիզավետա Օսենթիսկայան, իսկ 2014 թվականի հունվարի 1-ից մինչև 2016 թվականը այսպես գլխավորում էր խմբագիրը Էլմար Մուրտազայևը, սակայն ներկայումս այդ պարտականությունը դրված է Նիկոլայ Ուսկովի վրա։ 2007 թվականի ամռանը հրատարակությունը փորձեց ձեռք բերել Ռոդինովա հրատարակչատունը, բարեկամներ։ 2015 թվականի հոկտեմբերից էլ ռուսական Forbes ամսագիրը հրատարակիչ ունեցավ նոր բիզնեսմեն Ալեքսանդր Ֆեդոտովներ, եւ գերմանական Axel հրատարակչությունը հրատարակչատունը ստիպված էր վաճառել ամսագիրը 2014 թվականին եւ միջազգային բաժնետերից 20%-ով հեռացնել ընդունված օրենքի պատճառով։ Հենց վերջինս 20%-ով սահմանափակվում է արտասահմանցիների բաժին ռուսական ԶԼՄ-ների տնօրինման գործով, եւ այդ ժամանակ մեդիաշուկայի մասնակիցներն այդ օրենքը անվանում են տեղեկագիր թերթի եւ Forbes-ի ամսագրի անունով, եւ նոր ղեկավարը հայտարարում է, որ դրա մեջ չափից շատ քաղաքականություն կա եւ թերթը ավելի շատ քաղաքականացվում է փաստորեն։ Եվ ամսագրի ուկրաինական հրատարակչությունը ոչ պակաս հետաքրքիր էր եւ ոչ պակաս հաջողություններ բերեց հենց ամսագրի հիմնադիրների համար։ Ուկրաինայում այն հրապարակվում էր 2011 թվականի մարտից, որպես ամսագրի հրատարակիչ հանդես եկավ ուկրաինական մեդիա հոլդինգ ընկերությունը։ 2010 թվականի օգոստոսին էլ հենց հայտարարվեց հրատարակության թույլտվություն ստանալու մասին, եւ այն կարծես ունեցավ նաեւ հիմնադիրներ եւ առհասարակ լայն ճանաչում հենց ուկրաինական պետության սահմաններում։ 2011 թվականի աշնանն էլ Forbes-ը թողարկեց արդեն հատուկ հավելված կանանց մասին, Forbes Woman հավելվածով, եւ այսպիսով նոր զարկ տվեց ամսագրին ուշադրության կենտրոնում պահելով նաեւ կին գործարարներին։ Այո, իսկ Միգել Forbes-ի հայտարարությամբ Forbes-ը ապրանքանիշի համաշխարհային զարգացման պատասխանատուն է, Ուկրաինայում Forbes-ը ցուցանիշներով առաջին հնգյակում էր, մնացած երկրները, որտեղ Forbes-ը առավել հաջողված էր, դրանք են Ռուսաստանը, Չինաստանը, Հնդկաստանը եւ Լեհաստանը։ Ահա, պատկերացրեք, կա լավագույն հնգակում լինելը Ուկրաինայի համար ընդամենը 2011 թվականից, իսկ նա տեսանք թե ինչքան վաղ ժամանակներից է սկսվել, ինձ թվում է մեծ։ Ուհենց ուկրաինական հրատարակչությունը հանձն առա, որպեսզի Forbes-ը ունենա նաեւ էլեկտրոնային տարբերակ և մուտք գործել արդեն օնլայն հարթակներում, տեղեկանալ նաև ինտերնետային տարբերակներով։ Այն չես կարծում, դա լավ է, որ այդ Forbes-ում այսպես ցուցանիշը բարձր է այդ երկրում, թե ոչ։ Չէ, նաև չէ բնականաբար։ Այո, իհարկե։ Ուր են գնում կարողությունները, հարցն է առաջանում այստեղ։ Այո, որովհետև ինդիվիդուալ մարդիկ այսպես զարգանում են, իսկ ազգաբնակչության վիճակը, ինչպես մեր մրցակցությունը ստեղծվում այո գործարարների միջև, որ նրանք հայտնվեն Forbes։ Գուցե գործարարներն էլ այնքան էլ չուզենան, որ իրենք էլ հայտնվեն եւ այդպես լայն թվերով ներգրավեն հենց ամսագրի։ Այո, դե գործարարները մի քիչ ճակերտների մեջ են, ասած հարգելի բարեկամներ։ Միլիարդատերերը դա։ Այո, մի խոսքով այսպես չհայտնվենք մեր ռուսական այսպես ամսագրի այն հեղինակի ճակատագրին, ով ոչ վաղ անցյալում արդեն կնքեց իր մահկանացուն, իհարկե սպանվեց, մենք էլ չտանք անուններ, չհայտարարենք ինչ որ բաներ, ինչքան էլ որ շատ բան գիտենք, եւ շարժվենք առաջ եւ տեսնենք ինչ է ներկայացնում մեր ռեժիսորը, որովհետեւ գցենք ամեն ինչ ռեժիսորի վրա։ Մենք դարձյալ տաղավարում ենք ու այս պայմանով ողջում ենք բոլոր նրանց, ովքեր հիմա մեկ գավաթ սուրճն են իրենց վայելում։ Հաճելի զգացողություններ ենք ձեզ մաղթում, ողջույն բոլոր նրանց, ովքեր շտապում են աշխատանքի, հաճելի աշխատանքային շաբաթ ենք ձեզ մաղթում։ Բոլոր նրանց, ովքեր այս պահին գտնվում են երթևեկության մեջ կամ էլ պատրաստվում են մեկնել երթևեկության, բոլորին մաղթում ենք հաճելի երթևեկություն ու ամենակարևորը անվտանգ երթևեկություն։ Եվ ամսագրերի մասին խոսելով, պետք է այս պահին անդրադառնանք արդեն ամենաառաջին
հարաբերականին հայկական, որը հայ իրականություն մտավ, կոչվում էր ազդարար։ Հայ իրականության առաջին պարբերականը լույսը տեսել Հնդկաստանի Մադրաս քաղաքում 1794 թվականի հոկտեմբերի 16-ին։ Խմբագիրն էր Հարություն Շմավոնյանը, շիրասցի։ Տպագրվել է գրաբարով, մասամբ հնդկահայ և նոր ճյուղայի բարբարներով, գիտահետազոտական, ինչպես նաև ժողովրդի լուսավորության, ազգային ինքնագնահատականի, հասարակության խնդիրներին էր անդրադառնում ամսագիրը։ Տպագրվել է նաև բարոյախորհրդական բովանդակության բանաստեղծություններ, առակներ, գրական աշխատություններ, պատմվածքներ, դասիրակչական հոդվածներ, յասակելով նաև Հարավային Կովկասում տեղի ունեցող իրադարձությունների մասին խմբագրի ջանքերով։ Այո, եւ ինչեր ազդարարում ամսագիրի գաղութային հորդորել է վերադառնալ հայրենիք, հարգելի բարեկամներ, ազդարարի առաջին համարները տպագրվել են պատկերազատ կամարագույն, այսպես տարերով Շմավոյանը թղթակցել է թղթակցություններ է ստանում Մադրասից, Կալկատայից, Բարսայից, Չինաստանից, Ֆիլիպիններից, նաեւ նյութեր են տպագրվել Երևանից եւ իհարկե Շուշիից, հարգելի բարեկամներ, ազդարարի հրապարակախոսություններից աչքեր ընկնում Սերգ Մամյանը, ով շատ այսպես կարելի ասել ամենաշատ տպագրողներից էր, ազդարարի գրական բաժնում տպագրել է Հակոբ Սիմոն Նյան, Այբուբենցյանի և Հեյդար Խանի պատմությունները, Շմավյանը նաև թարգմանել է նաև ամերիկացի ամսագիր Թոմաս Դեյի փոքրիկ ջեկի պատմությունը, Ադիսոն Միրզայի Դե Սիլքը, Ստիլ Սանտա Բարսայի պատմությունը և տպագրել նաև Խաչատուր Կեսարցու պատմություն պարսից, այսպես թեմաները հենց ազդարար այսպես ամսագրում։ Եվ 1796 թվականի մարտին ամսագիրը հրատարակվել էր 18 համարով, յուրաքանչյուրը մոտ 50 էջ, 965 էջ ընդհանուր ծավալով։ Ահա այսպիսին է առաջին պարբերականը Բագրության Հարություն Շմավոնյանի, ով իր դերն ու գործունեությունն ուներ նաև հնդկահայկական մամուլում, ինչու՞ չէ նաև։ Աշխարհում այնպիսի ամսագրեր կան, որոնք չունեն իրենց մրցակիցները, որոնք գրավում են առաջին հորիզոնականները և ոչ միայն իրենց երկրի սահմաններում, որտեղ որ արտադրվում է, որտեղ որ տպագրվում է տվյալ ամսագիրն, այլ նաև աշխարհի մասշտաբով և համաշխարհային ճանաչում ունեն։ Մի քանի ամսագրերի 5 ամսագրի մասին մասնավորապես, ովքեր ամենահորիզոնականներն են զբաղեցնում։ Դրանցից առաջինը մենք արդեն մի քանի րոպե առաջ խոսեցինք Forbes ամսագրի մասին, որ գործարարներին էր այն ավելի գրավում, բայց պարզվում է, որ ոչ միայն գործարարներին է այն ավելի գրավում, առհասարակ ընթացողներից գալի քանակը փորձում է իմանալ տավ ամենահարուստ գրողների անունները, այն շոու-բիզնեսի ներկայացուցիչների անուններն, ովքեր շատ փողեր են աշխատում, ունեն զգալի կարողություններ, և իհարկե նաև ռեյտինգների մասին, թե ինչ են խոսում։ Մի խոսքով, հասարակության ամենասիրելի բաժինը Forbes-ի կողմից կազմված ռեյտինգներն են, որտեղ հայտնում են ոչ միայն գործարար մարդիկ, նաև շոու-բիզնեսի ներկայացուցիչները, այսպիսով ներկայացուցիչների միջև մրցակցություն է ստեղծվում, իսկ ընթերցողները սկսում են իմանալ նրանց ամենանեղ հարցերի մասին։ Հաջորդ ամսագիրը ինձ թվում է բոլորին է հայտնի, հատկապես տղամարդկանց, որովհետև տղամարդկանց հանրային ամսագիրը առաջին անգամ հարատարակվել է 1953 թվականին և ամսագրի հիմնադիրը Հյու Հեֆերն էր։ Իհարկե խոսքը գնում է Playboy-ի ամսագրի մասին, որի հիմնման վրա այսպես զվարճանքների և ամբողջ միկասիրություն է հիմնվել, որը ամսագրի հաջողության գաղտնիքն է իհարկե համարվում, այն որ հենց Playboy-ի այսպես շնորհիվ բոլոր տղամարդիկ դրասները նույնիսկ կանայք ճանաչել են այսպես այդ տիպի կյանքի, այսպես կարելի ասել, գաղտնիքները և արգելված թեմաներ են ընդդրել, դա այո, չքննարկող այսպես թեմաներ են քննարկել, դա դարձել է տարվա և իհարկե մինչև հիմա էլ այն ժամանակ հիմնադրվան տարվան հիթ է, այնուհետև նաև ինձ թվում է մինչև հիմա էլ, իսկ աշխարհաճակ աստղեր իրականում պատիվ են համարում հենց հայտնվել Playboy-ի ամսագրի շապիկներին։ Հարգելի բարեկամներ, Time ամսագիրը ոչ պակաս հայտնի է, չնայած որ ներկայացնում է լրատվությունն ամենազգալի իրադարձությունն, ամենակարևոր որոշումները և ամենացնծացնող մեկնաբանություններն էր տալիս, միևնույն է, նա առանձնանում է իր հատուկ ձևաչափով, այսինքն կրճատ հոդվածներով, որոնք պատմում են ամենակարևոր իրադարձությունների մասին շատ կրճատ տարբերակով։ Time-ը նույնպես հեղինակավոր ռեյտինգները կազմում, այս հեղինակավոր ամսագիրը հայտնի է հատկապես տարվա մարդու բնորոշմամբ, որովհետև հենց Time-ն է անդրադառնում տարվա մարդուն։ Այո, տարվա մարդուն, իսկ People հրատարակության յուրօրինակ այսպես ճաշակող է, որովհետև ստեղծված մտերմությունը այսպես տպավորություն է ստեղծում, թե խմբագիրը հենց հետևել է ձեզ և հենց ձեր նախասիրություններն է այնտեղ նկարագրել, իսկ ամսագրի առաջին անգամ հրատարակվել է 1974 թվականի մարտի 4-ին, Forbes-ի, Times-ի նման այս ամերիկյան ամսագիրը նույնպես տարբեր ռեյտինգներ է կազմում, աշխարհի ամենասեքսուալ օրինակ տղամարդը կամ կինը, այնուհետև նաև իհարկե տարվա ամենաանճաշակ այսպես աստղերը։
ճաշակով, այլ անճաշակ։ Այո, այնպես է հետաքրքիր այսպես նյութեր, որոնք ինձ թվում է շատերին կստիպեն, որպեսզի հետևեն նրանց։ Դա այն է, ինչ մենք խոսում ենք այսպես առավոտյան հենց հայկի հրապարակից, որ ասում ենք դեղին մամուլ։ Սա կարելի ասել նաև դեղին մամուլ ինչ-որ մի ձև է, որպեսզի այսպես իրենց քաշեն շատ ընթերցողների։ Սա էլ մեր 5-ային լավագույն այսպես ամսագրերը, որոնք ճանաչված են աշխարհով, մեկը ունեն շատ այսպես ընթերցողներ, իհարկե նաև դրանց օնլայն տարբերակներով ենք նաև դրանք չափում, որովհետև ոչ միայն համարներն են դուրս տեսնում, այլ նաև այդ համարները հայտնի։ Եվ մասնավորապես օնլայն տարբերակներով եւ էլեկտրոնային տարբերակով օգտվում են հատկապես այն երկրների ընթերցողները, որտեղ որ հենց ամսագիրը չի ներկայացվում։ Երևի նկատի ունես Հայաստան։ Այո, նաև Հայաստան։ Նա ոչ էս տալիս Հայաստանի մասը։ Չէ, քավլիցի։ Այո, բայց հուսանք, որ մի օր մենք էլ կունենանք այնպիսի մի այսպես։ Բայց ոչ Photoshop տարբերակ։ Այո, իհարկե, ոչ Photoshop տարբերակով, այլ պարզապես կունենանք մի այնպիսի ամսագիր կամ այնպիսի մի դիրք, որը աշխարհին նույնպես թելադրող այսպես դիրք եւ ձիրք կունենա։ Շնորհակալություն ենք ասում մտրության համար, որ օրը սկսեցիք բացենյակի հետ, իսկ մենք աշխատում ենք սիրով ձեզ համար։ Հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու, բոլորին մաղթում ենք հաճելի աշխատանքային շաբաթ, որ հենց այս շաբաթ ձեր բոլոր սպասումներն ակնկալիքներն արդարանան, ու բոլորին մաղթում ենք լավատեսություն, կհանդիպենք եթերում, լավ մնացեք, հաջողություն։